Լավ, հարգելի ընկերներ, եկեք ծուրնստենք, դուզը խոսենք։ Տասնամյակներ շարունակ Պուտինն ամնային ու ՆԱՏՕ-ին ասում է. եկեք միջին հեռավորության եւ հեռահար հրդիրները կրճատենք։ Ինչ պատասխան ստացավ։ Մերժում։ ՆԱՏՕ-ն ինչու է կընթացակում դեպի արևելք, դեպի մեր սահմանները, եթե ասում եք, որ դուք պաշտպանողական կառույց եք։ Վարշավյան պայմանագրի բոլոր ղախնի սոցիալիստական երկրները, մերց բալթյան երկրները դարձրել եք ՆԱՏՕ-ի անդամ։ Հիմա էլ Վրաստանը եւ Ուկրաինան այի վրա եք Գալիսեք Ռուսաստանի սահմանների մոտ Ռուսաստանից փաստվում վեկ, թե նրան սպառնակ եւ բոլոր առումներով ճնշեք։ Չի կարելի ոչ մի պատերազմ մարտարածնել, սակայն նաեւ չի կարելի թույլ տալ, որ կես անընդհատ ստորածեն, սպառնան, ճզմեն։ Նույնիսկ ամենախղճ եւ ամենախաղաղասեր քենթանի համարվում ոչ խարին եւ դեմ է տալիս պատին կատաղում է եւ դառնում շատ վտանգավոր կենթանի այնպես որ չի կարելի միանշանակ մեղադրել ռուսաստանին եւ հաշվի չառնել մնացած երկրների ցինիկ բահվածքը ռուսաստանի նկատմամբ իսկ հামারիա բոլոր պատերազմների հիմնական պատճառը տնտեսականն է այս դեպքում կարծում եմ հիսիսային հոսք երկուսը որով ԱՄՆ-ն ուզում է եվրոպական շուկայից դուրս մղել ռուսաստանին եւ իր վառելիքը ապարտաձրել եվրոպային կրկնում եմ պետք է ամեն ինչ անել պատերազմների ծոսապելու համար սակայն երևի այս դեպքում այլևս անհնարին է որովհետև համարյա բոլոր լակոտ լուկուտ պետություններն արդեն սկսել են կուշիկները մաքրել ռուսաստանի վրա Facebook-յան իրժում գրել է Սևակ Մուսատիյանը Twitter-ըն արկելափակել է ռուսաստանում հասիվներ գրանցելու հնարավորությունը Գերմանիան օրինագիծը պատրաստում, որն արկելում է ռուսական էներգառեսուրսների գնումը, խոսքը ոչ միայն ռուսական գազի, այլև ածխի մասին է։ Գերմանիայի էկոնոմիկայի նախարար Ռոբերտ Հաբեկ։ ԱՄՆ-ն դիտարկում է պատժամիջոցներ, որոնցով ՌԴ-ն Կենտրոնական Բանկի 643 միլիարդ դոլարի ռեզերվները կարկելապահկվեն։ Bloomberg։ Լատվիան պաշտոնապես փակել է 8 այն տարածքը ռուսական ինքնաթիռների համար։ Հսկայական հորդայով Ուկրաինան եր խոզման եւ տարածքների բռնազավթմանը ռուսական կողմից հնչող աշտոնական մեկնաբանություններն ու բացատրությունները պետական քաղաքականության մակարդակի բարձրացված ցինիզմի, լպիրշության ու անպատկառության դասական օրինակ են ու գագաթնակետ։ Դա նույնն է, թե օրինաւոր ամուսին ունեցող կնոջը ամենադաժան ձեւով բռնաբարելը, բացատրելով, որ դա արել է զբաղարապես այդ գեղեցկատես կնոջը օգտակար լինելու մղումով, նրա շահերից ելնելով եւ միմիայն հոգուտ ներքին որովհետև այդ ամուսինը որքան է ցույց ելել է, որ սիրում է նրան, իրականում այնքան էլ ուշադիր չեր նրա նկատմամբ, ցերբավարarum կենսաբանական եւ կենցաղային պահանջմուկները, եւ դա լիիրավ հիմք ու արդարացում համարեց վայրագործողությունների համար, խելացնոր համարությամբ ծորսես դրսևորվել որպես իսկական ու ամենակարող մուզիկ, որից վախ ու խոշում են շուրջ բոլորը, չմորալով լկտիաբար խորուրտալ Բեռնարարքի Զոհին, Նռավիցսա, նենռավիցսա, ու թաքացտ է ինչ անասելի հոգեկան ու սիկական ցավես պատճառում նրան ու իր մերձավորներին։ Պուտինյան Ռուսաստանը շարունակում է մնալ ոչ միայն որպես ցարիկայստություն, այլև գոյաբանական սպառնալիք մարդկության համար։ Պուտինն ամեն ինչ արեց, որ աշխարհը հենց այդպես էլ ընկալի իրեն ու Ռուսաստանը, եւ այժմ կարծես թե հենց այդ խնդիրներ ուծվում Ուկրաինայում։ Facebook-յան իրժում գրել է Գրիգոր Թադևոսյանը ստիպված եմ հակադարձել հայաստանի պուտինասերներին, որոնք մեծ հրչակով ասում են, թե պուտինը դուխով տղա է եւ ոչ ոք չի կարողանա նրա դեմն առնել։ Սովորաբար այդպիսի դուխը գալիս է մարդու կարճամտությունից ու անհերատեսությունից։ Պուտինի դեպքում այն բխում է ռուսաստանի անկարողությունից, որը իր հարևան բարեկամներին ոչ իսցյունի առաջարկելու, բացի զենքով ու զորքով վախեցնելը։ Նույնը կարելի է ասել ռուս ժողովրդի մասին, որը այսօր դարrell է ռուսական իշխանությունների պատանդը եւ դեռ շատ է դժուղելու։ Ասեմ, որ Ուկրաինայի քաղնակիցը չեմ ընդհակառակը եթե տեսնում եմ նրանց վերաբերմունքը Հայաստանի եւ մեր խնդիրների հանդեպ ուղղակի մտածում եմ որ թե Պուտինը ինչանում է դերքի չի անում դրանց հասնում է բայց իմ խոսքը դրա մասին չէ ամեն ինչ այլ կլիներ եթե Վլադիմիր Պուտինը եւ ռուսական իշխանությունների միուս ազդեցիկ պաշտոնյաները ազլիվ լինեին եւ ճկուն քաղաքականություն վարելու ընտոնակություն ունենային այս դեպքում Ադրբեջանը չէր համարձակվի հարձակվել Արցախի վրա Թուրքիան ասում ռուսաստանի հարևան բարեկամները չեն լքի նրան եւ այսօրվա վիճակը չልստեղծվի ասում են ախորժակը ուտելուց է բացվում որն է հաջոտ երկիրը որին ռուսաստանը զենքով ու զորքով փորձելու է ճնշել ռուսները արդեն սկսել են խոսել սկանդինավյան երկրների մասին իբր եթե նրանք էլ փորձեն նատոյի կողմը նայել նույնը կանեն նաեւ նրանց հետ հետո հետո էլ երևի վրաստան հայաստան միջինասիա Եվ ի վերջո պես իրենց երկրի ներսում կսկսեն սեփական ժողովրդին բռնաճնշել ու բանդերա լցնել։ Սա է Պուտինի դուխով տղա լինելու հետևանքը։ Իսկ եթե Պուտինը դուխի փոխարեն քэлքուննան այս ամենը չի լինի։ Հարևան բարեկամները 1 առ 1 չեն լքի Ռուսաստանին։ Պուտինը մի բան պետք է հասկանա՝ ուժով, զենքով ու զորքով չի ստիպի, որ միューズ ժողովուրդները սիրեն ու հարգեն Ռուսաստանին։ Չի նպաստի, որ Ռուս մարդը ազատ շնչի այս երկընկի տակ։ Այսօր գրեթե բոլոր երկրները դեմ են Ռուսաստանին։ Պաշժամիջոցները վերաբերում են բոլոր բնակավայրերին։ Պաշժամիջոցների փաթեթը պատ պատրաստվում նաև անձամբ Վլադիմիր Պուտինին եւ նրա շրջապատի դեմ։ Այսինքն, Ռուսաստանը թե քաղաքական եւ թե տնտեսական առումով մեկուսանալու է, Կարգհազանց աշակերտի նման պատիժ է կանգնելու։ Այս վիճակից դուրս գալու մի երկա միայն է։ Պուտինը պետք է զանդ դնի, հակառակը համաշխարհային պատերազմ կլինի, որի հետևանքները դժվար չէ պատկերացնել։ Facebook-յան իր ջում գրել է Դավիթ Ղամբարյանը